Հայաստանի Հանրապետությունը կանգնած է ծանր անվտանգային մարտահրավերների առջև։ Մեր երկրում 1 միլիոն 300 հազար մարդ ապրում է սոցիալապես անապահով վիճակում, այսինքն աղքատ են, շաբաթական մեկ անգամ չեն կարողանում մսով ճաշ ուտել։ Այս խնդիրները լուծելու փոխարեն այս խելագարը ռուպորը վերցրել Անգելա փողոցները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին առաջարկում է հետևյալը. քվեարկեք ինձ, որ Ռոբերտ Քոչարյանին բանտ նստեցնեմ։ Քվեարկեք, որ Ծառուկյանին կամ Սամվել Կարապետյանին բանտ նստեցնեմ։ Ժողովուրդ, այս երեք մարդկանց ինքը արդեն մեկ անգամ, Քոչարյանի պարագայում երեք անգամ ապօրինի որոշմամբ կարողացել է բանտ նստեցնել։ Ձեզանից որևէ մեկի կյանքում դրանից հետո որևէ լավ բան տեղի ունեցել է։ Արմավիրում գյուղատնտեսությունն է զարգացել, ձեր կյանքն է բարելավել դրանից, Հայաստանի անվտանգությունն է ավելի լավ եղել, ինչ է եղել։ Ոչ մի բան։